Հակառակորդի հարձակման հետևանքով հայկական կողմն ունի զոհ և վիրավորներ, նոր մանրամասներ։ Այսօր ժամը 12:00-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հարձակում են գործել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան ուղությամբ տեղակայված հայկական մարտական դիրքերի վրա։ Հայկական կողմի պատասխան գործողությունների արդյունքում հակառակորդը, կրելով մարտկային կորուստներ, հետ է շպրտվել ելման դիրքեր։ Արմլուր կետեյմի տեղեկություններով այսօրվա հարձակման հետևանքով հայկական կողմն ունի զոհ և վիրավորներ։ Հավելենք, որ Արմլուր կետեյմը զրուցել է նաև Գեղամասար խոշորացված համայնքի ղեկավար Հակոբ Ավետյանի հետ, հասկանալու համար, թե ինչ է կատարվում այս պահին։ Կութի հատվածում կրակոցներ են եղել, կարճ է տևել հարձակումը, եղել է Սոտքի հատվածում ուժեղ կրակահերթ են անում։ Նույնիսկ հերթափոխին է խանգարում, չեն թողնում, որ մեքենան անցնի։ Սոտքի հատվածում են փորձել առաջ գալ, սակայն չի ստացվել, հետ են շպրտվել, ընդգծել է Ավետյանը։ Նիկոլ, եթե Քոչարյանը մեր երկրում շարունակեց իր քաղաքականությունը, ապա Պետրոս Սողոմոնյանի կոչը Նիկոլ Փաշինյանին։ Պետրոս Սողոմոնյանը գրում է. Նիկոլ, եթե Քոչարյանը մեր երկրում շարունակեց իր քաղաքականությունը, մեր ազգը կգործանվի հիմնովին, ուզում ես գլխից խփել տուր, ինչպես ինքն արեց իր իշխանության եկած ժամանակ, ուզում ես բանտարկիր, որտեղ նա պետք է լիներ դեռ 12 տարի առաջ։ Այսօր կառավարությունը դու ես, եթե նրա բոլոր ճանապարհները չփակվեց մեր երկրում քաղաքականություն վերադառնալու, ուրեմն դու կմոռանաս այն ժողովրդին, որը քեզ իր կյանքով է պաշտպանում, այդ ժողովուրդն էլ կմոռանա քեզ։ Մեր ողջ ազգն այսօր վտանգված է և դու էլ նույնպես վտանգված ես։ Մենք մեր հեղափոխությունը արեցինք մեր երկրում, իսկ այսօր սահմանադրություն խախտող անձը, որը պետք է դատապարտվի ցմահ բանտարկության դատավորների թեթև ձեռքով, լքում է երկիրը և օտար երկրում բաց եթերով հաղորդում մեր երկրում իշխանության տապալման վերաբերյալ։ Այսպես շարունակվել հնարավոր չէ, տեսնել լով ոնց մեզ հետ վարվեցին Արցախում, արդեն չեն կասկածում, որ նույնպես կվարվեն Հայաստանում։ Նիկոլ, բանտարկեք մեր երկրի թշնամիներին, մի խաղացեք մեր ազգի զգացմունքների հետ, բանտարկեք այսօր, վաղը արդեն ուշ է լինելու, եզրափակել է Պետրոս Սողոմոնյանը։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալի ինքնազգացողությունը ԿԳԲ-ի պատվալում վատացել է։ Արմլուր կետեյմին հասած տեղեկությունների համաձայն գլխավոր շտաբի պետի տեղակալ Ստեփան Գալստյանի վիճակը Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկում կամ բոլորին հայտնի ԿԳԲ-ի պատվալում վատացել է մեզ հասած տեղեկությունների համաձայն վերջինիս պաշտպան Օնիկ Արաքելյանը դիմել է քրեակատարողական բժշկական կենտրոն ՊՕԱԿ, որպեսզի նրան տեղափոխեն հիվանդանոց և վիրահատեն, սակայն ՊՕԱԿ-ը որևէ քայլ դեռևս չի իրականացրել։ Հիշեցնենք, որ հոկտեմբերի 2-ին դատարանը նախագահությամբ դատավոր Կարեն Ֆարխոյանի Ստեփան Գալստյանին կալանավորելու մասին որոշում կայացրել։ Գալստյանը կալանավորվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կարիքների համար ռազմամթերքի մատակարարման գործընթացում չարաշահումներ և առանձնապես խոշոր չափերով հափշտակություններ կատարելու դեպքերի արդիվ քննվող քրեական գործով։ Նա մեղադրվում է նյութական ծանր հետևանքներ առաջացնող պաշտոնյական դիրքի չարաշահման և պաշտոնյական կեղծիք կատարելու մեջ։ Հիշեցնենք նաև, որ ԱԱՑ-ն ՊՆ նախկին նախարար Դավիթ Տոնոյանի գլխավոր շտաբի պետի տեղակալ Ստեփան Գալստյանի ռազմական ավիացիայի նախկին պետ Ավետիք Մուրադյանի բնակարաններում խուզարկություններ էր իրականացրել։ Դատարանի որոշմամբ 2 ամսով կալանավորվել են նաև Դավիթ Տոնոյանը և զենքի մատակարար Դավիթ Գալստյանը, պատրոն Դավիթը։ Հավելենք, որ Ստեփան Գալստյանն իրեն առաջադրված մեղադրանքը չի ընդունում։ Փաստաբանը ներկայացրել է գերությունից վերադարձած անձանց ցուցմունքները, որտեղ նրանք խոստովանել են, որ ամբողջությամբ զինված 62 հոգով հանձնվել են 7 ուտ ադրբեջանցու։ 3 հրապարակում էի կատարել այն մասին, որ Շիրակի մարզի 62 զինվորները ամբողջությամբ սպառազինված վիճակում առանց որևէ փամփուշտ կրակելու կամովին գերի են հանձնվել 4-ից 7 ադրբեջանցի զինվորների։ Հիշալ հրապարակումից հետո ինձ զանգահարել կամ գրել են բազմաթիվ անձինք, կասկած հայտնելով գրառման իսկության վերաբերյալ։ Ի փառատումն այդ կասկածների ստորև ներկայացնում եմ գերությունից վերադարձած շուրջ 1 տասնյակից ավելի անձանց ցուցմունքներ, իրականում դրանք շատ ավելին են, գնահատականները ձեզ եմ թողնում։ Առաջին, դուժող ՍՍ-ն ցուցմունք է տվել այն մասին, որ 62 հոգով շարունակել են քայլել դեպի մոտ 15-20 րոպե, այդտեղ նստելուց հետո որոշեցինք մոտենալ մեզնից առաջ գտնվող տղաներին, որ հասկանանք, թե ինչ է կատարվում։ Նրանք ասացին, որ թշնամու կողմից մաքուր ռուսերենով խոսացող մեկը նրանց ասել է, որ չանհանգստանանք, որ ամեն ինչ նորմալ է, ուստի որոշեցինք հանձնվել։ Ես էլ մոտեցա, տեսա, որ ճանապարհին մերոնց թողած զենքից մի քանի մետր առաջ կանգնած էին 4-5 հոգի, որոնցից առջևի կանգնածը ռուսերենով վարժ լեզվով ասում էր, որ չվախենանք, կարգնի այդպես, որ զենքերը դնենք առաջանանք իրենց մոտ։ Քայլելով առաջ տեսանք, որ 3 կրակների մոտ 3-4 ադրբեջանցիներ կային զինված, սկզբնական րոպեներին այդտեղ եղել են 7-ից 8 ադրբեջանցիներ։ Երկրորդ, դուժող ՌԿ-ն ցուցմունք է տվել այն մասին, որ ամբողջ կազմով 62 հոգով լքեցինք այդ դիրքերը, մենք բոլորս մեզ մոտ եղած զենք զինամթերքներն հերթով հանձնեցինք, որից հետո ադրբեջանցիները կապեցին մեր ձեռքերը և ասացին, որ պետք է իրենց հետ գնանք, ուր որ տանում են, որպեսզի մեզ տանեն հանձնենք հիչ հեռվում գտնվող ռուսներին, իսկ ով փորձի իրենց հակառակվել, տեղում
կսպանեն։ Այդ վայրում կային շուրջ 7 հոգի ադրբեջանցի զինվորական 1 հրամանատար։ Երրորդ, տուժող ՄԱ անցուցմունք է տվել այն մասին, որ 13-12-2020 թվական ժամը 16:00-ի սահմաններում մեր անձնակազմը 62 հոգով քայլերով շարժվեցին ուղղությամբ և այնտեղ կանգնած էին ադրբեջանցի զինծառայողները, ադրբեջանցի զինծառայողները 3-4 հոգի էին, մեզ ասացին, որ պետք է զենքերը հանձնենք։ Կրակներից մոտ 60-70 մետր հեռվում մթության մեջ երևում էին վրանները, որոնք երկուսն էին սկզնական րոպեներին այդտեղ եղել են 7-8 հոգի ադրբեջանցիներ։ Չորրորդ, տուժող ՋՄ անցուցմունք է տվել այն մասին, որ մենք դիրքը բարձրացանք ընդհանուր 62 հոգով։ Քայլելով առաջ տեսանք, որ 3 կրակների մոտ 3-4 ադրբեջանցիներ կային զինված։ 5-րդ, տուժող ՀՄ ցուցմունք է տվել այն մասին, որ մենք ընդհանուր 62 հոգի ենք եղել։ Տվյալ վայրում գտնվում են 3-4 ադրբեջանցի զինծառայողներ, որոնց կողքով մենք անցել և հանձնել ենք զենքերը։ 6-րդ, տուժող ՍՄ ցուցմունք է տվել այն մասին, որ ժամը 20:00-ի սահմաններում մենք հասանք նշված դիրքեր և ի զարմանս մեզ նշված դիրքերում տեսանք ադրբեջանական յաշմա հատուկ ջոկատայիններին, նրանք սկզբից կլինեն մոտ 6-7 հոգի, և մենք զենքերը հանձնել ենք։ 7-րդ, տուժող ԵԿ-ն ցուցմունք է տվել այն մասին, որ հասնելով Լիսագոր գյուղ մեր դիմաց դուրս են եկել ադրբեջանական հատուկ ջոկատայիններ, այսպես կոչվող յաշմա ջոկատի և թուրք զինվորականներ մոտ 10-12 հոգի, որոնց գերի ենք հանձնվել։ 8-րդ, տուժող ՎՀ-ն ցուցմունք է տվել այն մասին, որ հասնելով նշված դիրք տեսել ենք, որ ոչ ոք չկա, իմանալով, որ մյուս դասակը գտնվում է մեր թիկունքի ձախ հատվածում, շարժվել ենք այդ ուղությամբ։ Մեր տղաներից մի քանիսը մեզանից առաջ էին ընկել մոտ մի քանի 100 մետր և երբ հասել են տղաների դիրքեր, մտածելով, որ մեր տղաներն են, մտել են դիրքեր, հասկացել են, որ ադրբեջանցիներն են, իրենց պահանջով հանձնել ենք զենքերը, սկզնական պահին նկատել ենք 10 հոգի ադրբեջանցու։ 9-րդ, տուժող ՍՄ ցուցմունք է տվել այն մասին, որ հասնելով մի ինչ-որ անծանոթ տարածք, մեր դիմաց դուրս են եկել ադրբեջանական հատուկ ջոկատայինները, այսպես կոչվող յաշմա ջոկատայինները, մոտ 6-8 հոգի, ովքեր մեզ ներկայացան որպես ջոկատի զինծառայողներ, հիշալ անձինք մեզ նկատելով իրենց զենքերը պահել են մեր ուղությամբ և առաջարկել են հանձնել մեզ մոտ եղած զենքերը, զինամթերքը և զրահաբաժկոնները։ 10-րդ, տուժող ԵԱ անցուցմունք է տվել այն մասին, որ հասնելով մի ինչ-որ անծանոթ տարածք, մեր դիմաց դուրս են եկել ադրբեջանական հատուկ ջոկատայինները, այսպես կոչվող յաշմա ջոկատայինները, մոտ 6-8 հոգի, ովքեր մեզ ներկայացան որպես ջոկատի զինծառայողներ, հիշալ անձինք մեզ նկատելով իրենց զենքերը պահել են մեր ուղությամբ և առաջարկել են հանձնել մեր մոտ եղած զենքերը, զինամթերքը և զրահաբաժկոնները։ 11-րդ, տուժող ՎՄ ցուցմունք է տվել այն մասին, որ իջնելով դիրքերից հանդիպել են 6-7 հիաշմա ջոկատի թուրք զինվորականների, որոնք առաջարկել են հանձնվել և իրենք հանձնվել են։ 12, տուժող ԹԳ-ն ցուցմունք է տվել այն մասին, որ իջնելով դիրքերից հանդիպել են 6-7 հիաշմա ջոկատի թուրք զինվորականների, որոնք առաջարկել են հանձնվել և իրենք հանձնվել են։ Վարման Կարքով, Արծմիկ Մինասյան։ Քանի որ նման բուրըն եզրափակիչ խոսք է ցանկանում ասվել քաղաքացիական պայմանագիր խմբակցության անունից, ուզում եմ արձանագրել, որ հերթական անգամ այս ամբյոնից հնչում են իրականության չհամապատասխանող թվեր։ Երկրորդ, հերթական անգամ քողարկվում է հետընտրական շրջանում այն ապօրինությունները, որ կատարում են ոչ միայն Վարդենիսում, Հայաստանի գրեթե ողջ տարածքում, հատկապես այն բնակավայրերում, որտեղ որ իշխող ուժը չի կարողացել վերցնել 50+ և մյուս ուժերը, որոնք որ փորձում են ձևավորել ժողովրդավարությանը բնորոշ կոալիցիաներ և այլընտրանք դիտարկվել, նրանց նկատմամբ իրականացում է տոտալ ճնշում իշխանական բոլոր լծակներով, բոլոր իրավապահ մարմինների անմիջական ներգրավմամբ, էլ չասած ապօրինի և այսպես կոչված քրեական անցյալ ունեցող անձանց ներգրավմամբ։